կարծում եմ, եթե նման տեղեկությունները հաստատված լինեին, արդեն կհայտնվեին մամուլում, եւ քանի որ հայտնվել են բանը, ում մասին է խոսքը, Գլխավոր աշխատողը որոշակի խնդիրների պատճառով տեղափոխվել է այլ պաշտոնի, շատ ճիշտ եք ասում, դա չի նշանակում ազատվել կադրից։ Այնուամենայնիվ փոփոխություններ պատրաստվում են իրականում։ Այս պահին որևէ փոփոխություն չի ակնկալվում, եթե փոփոխություններ լինեն, դրա մասին կարելի է հիմնադրի պետերի փոփոխություններ սպասում։ Այս պահին որևէ նման ծրագիր չկա, եթե որևէ մեկը քերան անկախ ներզնակրական հիմնարկում է, թե նախարարության աշխատակազմը, բնականաբար կարող են քայլել ձեռքը։ Բայց որևէ ծրագիր կադրերից ազատվելու, նման ծրագիր երբևէ չի եղել, կարող եք նաև համադրել իմ կադրային քաղաքականության հետ այն տարիներին, երբ ես նշանակվել էի արդարադարձության նախարար, եւ կտեսնենք, որ երբևէ որևէ կառույցում, որ ես ղեկավարում եմ, չի լինում կադրային բնիշտություն։ Բան արդյունքը ի՞նչ ռեֆորմներ եք պատրաստում, օրինակ քրեակատարողական հիմնարկում իրականացնել։ Կորեկ վիճակից միշտ դժգոհություն են։ Եթե գող լինեի, առաջին չէի զբաղեցնի այդ պաշտոնը, որովհետև այդ մարդը պաշտոնը զբաղեցնում է ոչ թե որպեսի գող լինի իր կառույցից, այլ որպեսի կատարի քայլեր։ Ինչ վերաբերում է ինչ քայլեր են պլանավորվում, ես կարծում եմ դեռ վաղ է խոսել, դա պահանջում է ոչ թե այդպես հրապարակային գեղեցիկ բարձրագույն հայտարարություններ, այլ պահանջում է իմ կողմից ավելի մանրամասն վերլուծություն, եւ հենց որ պատրաստ լինեմ յուրաքանչյուր ոլորտի հետ կապված, թե ինչ քայլեր եմ համարում առաջնահերթ, ես անպայման դրա մասին կտեղեկացնեմ հանրությանը։ Ես կարծում եմ, որ արդարադատության ոլորտը դա այն ոլորտն է, որտեղ ցանկացած նոր քայլ կամ ցանկացած բարեփոխում, որ իրականացվում է, այն պետք է անպայման ուղեկցվի հանրային թե քննարկումով, թե հրապարակային ներկայացմամբ։ Երեք օրինակ հայտնաբերեցի, որ կա մի ինստիտուտ, իրավական ինստիտուտի մասին է խոսքը, ոչ թե կրթական, այլ իրավական ինստիտուտի, որը ստեղծվել է օրինակ անցյալ տարի, եւ Արտեմ Հովանեսյանը շատ կարեւոր քայլ էր արել, երբ աշակել էր այդ ինստիտուտը, ներդրել էր, բայց հանրության ամենաշահագրգիռ հատվածը դրա մասին այնուամենայնիվ բավարար տեղեկացված չէ։ Քայլեր արվել են, այո, բավարար են, թե ոչ, ոչ։ Մենք հրեակատարողական հաստատություններում ունենք բազում խնդիրներ, եւ առաջին հերթին պետք է մտածենք պատճառները վերացնելու մասին, որպիսի հետևանքները վերանան։ Իսկ արհեստական գործողություններով, օրինակ, որ ասում ենք, գումարը արգել ենք, գումարը արգել բացել, թղթախաղ ընդհանրապես գաղտում արգել բացել, որն է, շատ ճիշտ եք ասում, որն է ծնող պատճառը։ Կոռուպցիայի դեմ պայքարը թե դատական համակարգում, թե որևէ այլ համակարգում, գործադիր իշխանություն լինի, ինքնավար մարմիններ լինեն, դատախազություն լինի, քնչական մարմիններ, ոստիկանություն, յուրաքանչյուր ոլորտում կոռուպցիա բնականաբար կարող է լինել, եւ ամենակարևորը դա այն է, որ պայքարը լինի այնպիսի առաջին, որ չլինեն հիմքեր կոռուպցիայի, եւ երկրորդը, եթե այնուամենայնիվ կոռուպցիան դեպքեր լինել, ապա նրանք պետք է անպայման բացահայտվեն եւ հաշվի։ Եվ քայլերը, որ ձեռնարկում են ներկայում, սկսած Պապորինի հարստացումից, սկսած կանխիկ շրջանառությունը որոշակի կատեգորիայի աշխատատար անձանց համար սահմանափակելուց եւ արգելելուց, վերջացրած այն փոփոխություններով, վերջերս ներկայացված Արտեմ Հովանեսյան ազգային ժողովում, սրանք կոչված են կանխարգելիչ գործողություններ։ Անշուշտ նրանք պարունակում են նաեւ որոշակի սանկցիաներ։ Ինչ վերաբերում է ավելի գլոբալ աշխատանքին, դատական համակարգի հետ կապված, ես կարծում եմ, որ այստեղ բազում են խնդիրները, նրանք չի կարելի շատ պարզունակ գնահատել զուտ կոռուպցիան տեսանկյունից, խնդիրներ կան արդյունավետության, խնդիրներ կան արհեստավարժության, խնդիրներ կան ժամանակատարության, դատական համակարգի մատչելիության, իրավական օգնության հետ կապված, այսինքն խնդիրը շատ ավելի բազմազան է, եւ պարզունակ զուտ կոռուպցիան տեսանկյունից այն ներկայացնելը կարծում եմ ճիշտ չէ։ Եվ քաղաքացին հավատա, որ իրոք ունենք դատական։ Քաղաքացին կհավատա, երբ կհավատա։ Մեր խնդիրն է ամեն ամենից որ կարելի։ Բանհարությունն ամենալուրջ խնդիրները, որոնց մասին իրավապաշտպանները բարձրաձայնում են, քրեակատարողական հիմնարկներին են վերաբերում։ Դուք ավելի այսպես կտրուկ քայլերի պատրաստվում եք գնալ այդ ոլորտում։ Գիտեք, կտրուկ քայլերը, այսպես ասեմ, քայլեր լուրջ արվելու են, բայց եթե կտրուկը հասկանում եք արագ քայլեր, հա, որով անմիջապես մեկ օրվա ընթացքում իրավիճակին փոխելու ոչ։ Ինչու՞, որովհետև
բավարար փորձ ունեմ հասկանալու, թե կտրուկ քայլերը ինչպես են նույն ձևով կտրուկ ավարտվում եւ երբեմն չեն հասնում այն արդյունքին, որին պետք է հասնեն։ Մենք շտապելու ենք դանդաղ, բայց վստահաբար համոզված կարող եք լինել, ունենք շատ հստակ ձևակերպված քայլեր, որոնք հիմա փորձում ենք վերանշակել վերջնական տեսքերը եւ այն առթիվ առանց քան գաղտնի դրանք։